Բարև ձեզ, հորիզոնը սկսում է աշխատանքը։ Նոյեմբերի 13-ից 14-ը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը պաշտոնական այցով գտնվելու է Միացյալ Թագավորությունում, կայանալու է Հայաստանի Հանրապետության և Միացյալ Թագավորությունում արտաքին գործերի նախարարների հանդիպումը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետություն Միացյալ Թագավորությունում ռազմավարական երկխոսության առաջին նիստը։ Այցի ընթացքում նախատեսված են նաև այլ քննարկումներ և միջոցառումներ։ Հիշեցնենք, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարը մայիսին Երևանում Միացյալ Թագավորությունում Եվրոպայի հարցերով նախարար Լեո Դոքերթիի հետ մամուլի ասուլիսին ընդգծել մեջբերում եմ։ Կարևորում ենք Հայաստանի և Միացյալ Թագավորության միջև հազդարարված ռազմավարական երկխոսության մեկնարկը։ Մենք արժևորում ենք Հայաստանի և Միացյալ Թագավորության միջև հաստատված փոխգործակցությունը և լիահույս ենք, որ կկարողանանք համատեղ ջանքերով նոր լիցք հաղորդել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում մեր երկկողմ համագործակցությանը, ինչպես նաև բազմակողմ հարթակներում մեր փոխգործակցությանը։ Երեք Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորած պատվիրակությունն աշխատանքային այցով մեկնել է Արաբական Միացյալ Էմիրություններ, այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Բրյուսել կատարած աշխատանքային այցի ընթացքում հանդիպել է Եվրոպական արտաքին գործողությունների ծառայության խաղաղության, անվտանգության և պաշտպանության հարցերով գլխավոր քարտուղարի տեղակալ Չարլզ Ֆրիսի հետ։ Կողմերն անդրադարձել են Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության քաղաքացիական առաքելության աշխատանքին և քննարկել անվտանգության ոլորտում Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության հետ կապված մի շարք հարցեր։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը նոյեմբերի 17-ին կհրապարակի Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործով ժամանակավոր միջոց կիրառելու հարցով վճիռը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերի նկատմամբ սանձազերծած լայնածավալ ագրեսիայի հետևանքով սեպտեմբերի 28-ին Հայաստանի Հանրապետության միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչը Հայաստանի Հանրապետության անունից դիմում է ներկայացրել ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի շրջանակ քննվող Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործով ժամանակավոր միջոց կիրառելու մասին խնդրանքով։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն երեք հայտնել է, որ Իսրայելը վարելիք է առաջարկել Գազայի Ալ-Շիֆա հիվանդանոցին, որը դադարեցրել է գործունեությունը վարելիքի վերջանալուց հետո, սակայն պաղեստինցիները հրաժարվել են ստանալ այն։ Իսրայելի զինվորականները հայտարարել են, որ պատրաստ են երեխաներին տարհանել Ալ-Շիֆայից, սակայն պաղեստինցի պաշտոնյաներն ասում են, որ ներսում գտնվող մարդիկ դեռ մնացել են թակարդում, երեք նորածիններ մահացել են, իսկ տասնյակները վտանգի տակ են հոսանքազրկման պատճառով։ Մոտակայքում մարտեր են ընթանում։ Համասը, որը ըստ Իսրայելական կողմի թաքնվում է հիվանդանոցներում, չի ուզում հիվանդանոցի վարելիքը, նրանք ուզում են վարելիք ստանալ, որը հիվանդանոցներից կտանեն իրենց թունելները, նշել է Իսրայելի վարչապետը։ Համասը հերքում է Իսրայելի պնդումները, որ հրամանատարական կետեր ունի Շիֆայի և Գազայի մյուս հիվանդանոցների տակ։ Նոյեմբերի 16-ից Շանթի եթերում պրեմիերա է նոր բազմասերիանոց դրամա «Կախվածություն»։ Ինչի մասին է ֆիլմը, ինչ խնդիր է վերհանում և ինչ լուծումներ առաջարկում, ինչու և ինչպես ծնվեց այդ ամենին անդրադառնալու գաղափարը, այս ամենի մասին մեր հատուկ ռեպորտաժում։ Մեզանից շատերը իրենց բավականաչափ տեղեկացված են համարում այն մասին, թե ինչ է թմրամոլությունը։ Շատերս կարտացել ու վերընթերցել ենք բազմաթիվ հոդվածներ, վիճակագրական տվյալներ այս չարիքի կործանարար ազդեցությունների մասին ու նաև խորհուրդներ, թե ինչպես խուսափել թմրամիջոցների թակարդն ընկնելուց։ Սակայն ամեն տարի պաշտոնական տվյալները խոսում են թմրամոլության ծավալների արագաճի մասին։ Այս միտումը ամբողջ աշխարհում է և հետևաբար վերաբերում է նաև մեր երկրին։ Տեսնենք, թե ինչպես է փոխվել պաշտոնական վիճակագրությունը վերջին մի քանի տարիներին Հայաստանում։ 2019 թվականի ընթացքում իրավապահ մարմինների կողմից բացահայտվել է թմրամիջոցների հոգեմետ նյութերի հետ կապված հանցագործությունների 1088 դեպք, իսկ թմրամոլ ախտորոշմամբ Հայաստանում հաշվառված է եղել 6955 անձ։ 2020-ին բացահայտված հանցագործությունների թիվը դարձել է 1226, թմրամոլներինը 7209-ը։ 2021 թվականին արդեն 1544 հանցագործություն և 7392 թմրամոլ, այն դեպքում, երբ դրանից ընդամենը 10 տարի առաջ Հայաստանում կար մոտ կիսով չափ պակաս 3800 թմրամոլ։ Իսկ արդեն 2022 թվականին թմրամիջոցների ապօրինի շրջանառության արձանագրված դեպքերը 2020-ի համեմատ աճել են 76%-ով, իրացնելու դեպքերը 95%-ով։ 2023-ի վիճակագրությունը նույնպես արագընթաց աճի միտում է գրանցում։ Իդեպ 2023 թվականը հայտարարված է թմրամիջոցների դեմ պայքարի տարի։
Ընդամենը մի քանի ամիս առաջ ազգային ժողովում պատասխանելով թեմային առնչվող հարցին վարչապետն ասել էր, թե թմրամիջոցների շրջանառությունը եւ օգտագործողների թիվը այնքան է մեծացել, որ քննարկման առարկա է դարձել անվտանգության խորհրդում։ Պայքարն ավելի արդյունավետ դարձնելու համար պատրաստվում են օրենսդրական փոփոխություններ։ Ներքին գործերի նախարարությունը համագործակցում է միջազգային կառույցների հետ, ուսումնասիրում այլ երկրների փորձը։ Իրավապահները նաև բացատրական աշխատանքներ են կատարում անչափահասների և երիտասարդների շրջանում, նախատեսվում է նաև սահմանային անցակետերում հսկողության ուժեղացում։ Այս բոլորը պետության և իշխանությունների անելիքն է, բայց խնդիրը ընդհանուր է, ամբողջ հասարակությանն է։ Եվ այս գիտակցումը չէր կարող այդ անընդհատ ծանացող խնդիրը դուրս թողնել շանթ հեռուստանկերության տեսադաշտից։ Պարբերական լրատվական անդրադարձներով, առողջապահական հաղորդաշարերում թեմայի մանրակրկիտ և մասնագիտական վերլուծություններով շանթը չսահմանափակվեց, ծնվեց նոր գաղափար։ Թեման վերհանել նաև այլ ժանր, այլ մոտեցում կիրառելով, ինչի փորձը շանթը վաղուց ունի։ Ցանկացած նախագիծ շանթում ինքնանպատակ չէ, այն իր մեջ միշտ հատուկ ուղերձ է ունեցել ու հատուկ նպատակ՝ օգնել բացահայտել, օգնել պայքարել, օգնել հավատալ սեփական ուժերին, օգնել առաջ մղել, օգնել կայանալ։ Կարելի է թե այս շարքը թե հաջողված նախագծերը երկար թվարկել։ Հիշում եք ինչից սկսվեց Գյումրիում Թումո կառուցելու նախագիծը։ Սկսվեց շանթի մի փայլուն գաղափարից։ Այսօր Թումոն Գյումրիում ժամանակակից տեխնոլոգիաների հսկա կրթական կենտրոն է, որը փողոցից կտրել է հազարավոր տաղանդավոր երեխաների ու մղում է առաջ, դեպի կրթություն, դեպի գիտություն։ Իսկ հիշում եք թղթե երազանք բազմասերանոց ֆիլմը, որտեղ գեղարվեստական ոճով, բայց իրական օրինակներով են ամփոփված այդ նույն Թումոյի գաղափարից սկիզբ առած մարդկային ճակատագրերը։ Իր նշանակությամբ որոշակի նմանություն ունի այս նախագծին նաև շանթի նոր մտահղացումը։ Այսօր ակնհայտ է, թե թղթե երազանքի և ընդհանուր առմամբ Թումոյի գաղափարն ուղերձը ինչքան երեխաների են կանգնեցրել ճիշտ ուղու վրա ու օգնել առաջ ընթանալ։ Եթե շանթի նոր կախվածություն վերնագրով բազմասերիանոց դրաման թմրամոլություն կոչվող չարիքից կարողանա հետ պահել ու փրկել թեկուս մի քանի երիտասարդի կյանք, ապա այն ևս ծառայած կլինի իր նպատակին։ Ես 24 տարեկան էի, ուսանողական ընկերներով հավաքվել էինք նշելու ավարտական քննությունը, խմել էինք, բայց այդ քիչ էր, ուզում էինք մտնել բանանենք, որ հիշում էր դուրը, իր չեմ էլ հիշում, ով առաջինը առաջարկեց, այդ են օրներ, որ սկսեց իմ կյանքի կործանման ճանապարհը։ Անհնար է մի առավոտ արթնանալ և որոշել դառնալ թմրամոլ։ Որոշ հոգեբաններ ասում են, որ ալկոհոլի և թմրանյութերի օգտագործումը հիվանդություն չէ, այլ բարդ սոցիալ հոգեբանական երևույթ։ Սա մարդու ինքն իրենից սեփական մտքերից ու զգացմունքներից փախչելու երևույթ է։ Ամենատարածված հարցերից մեկը նա է, թե ինչու և ինչպես է մարդը դառնում թմրամոլ։ Պատասխանը չափազանց պարզ է, ոչ ոք չի պատկերացնում, որ կդառնա այդպիսին, ոչ ոք կասկած չունի, որ ցանկացած պահի կարող է հետ կանգնել։ Էլի, երբ ես թարգելու։ Երբ ուզեմ, լուբոյ պայի կարամ թարգեմ։ Պարսվեց Երևանի գիշերային անկանոն կյանքում, որը համ հետաքրքիր էր, համ էլ վախենալու։ Բազմասերանոց դրամայի 4 հիմնական հերոսները երիտասարդներ են, տարբեր սոցիալական և ընտանեկան վիճակներով, տարբեր աշխարհայացքներով, ծնող երեխա տարբեր հարաբերություններով, ովքեր հայտնվելով մի միջավայրում ականատես են լինում թմրամոլության երևույթին և դրսևորում տարբեր վարքագծեր։ Այն է, ինչ որ իրականում կատարվում է իմ հասակակիցների և ոչ միայն իմ հասակակիցների շրջանում, փորձելու ենք չդատապարտել, այլ օգնել մարդկանց, ովքեր նույն խնդրի մեջ են, ցույց տալ ճիշտ ճանապարհը, որոնք են վատ ուղիները, որոնք են ճիշտը, որպեսզի հեռուստադիտողը կարողանա համեմատել և հասկանալ, ինչպես չմտնել այդ ճահճի մեջ, ու եթե մտել ես, ինչ որ կերպ այդ ամենից դուրս գաս։ Այդ թեման միշտ եղել արդիական, այսօր ինքը ավելի արդիական է, և դրա մասին այո պետք է խոսել և ասել, թե ինչ կարա լինի, ինչն է լավ, ինչն է վատ, որովհետև մի փոքր մոռանում է հասարակությունով։ Ազգային երգիչ նախագծի վերջին եթերաշրջանի հաղթող Սամվել Մալոյանի համար սա առաջին դերասանական փորձն է, և ռեժիսորն ասում է բավականին հաջող։ Օգնել է նաև կերպարի ճիշտ ընտրությունը։ Սամվելը նաև ֆիլմում է ներկայանում գեղեցիկ երաժշտական կատարումներով։ Հայուհի գեղեցիկ, այս մարդու շվաքում, իմ հոգին գերեցին,
աչկերդ երկնակում։ Ընդհանրապես ֆիլմի հիմնական դերասանական մասը բավականին երիտասարդ է, բայց նույնքան խորը գիտակցումով են գալում բարձրացված խնդրի լրջությունը։ Խնդրի, որը այսօր խոցում է նախևառաջ հենց երիտասարդությանը։ Եթե ընդամենը 1 տասնամյակ առաջ պաշտոնական տվյալներով Հայաստանում անչափահասների շրջանում թմրամոլության դեպքեր չկային, ապա այսօր այդ վիճակագրությունը ոչ միայն զրոյական չէ, այլ շատ արագ է աճում։ Հաջորդ հարցս ֆիլմի դերասաններին հենց այդ մասին է։ Ցավոք սրտի ճանաչում եմ։ Գիտեմ մարդկանց, ովքեր առնչվում են սենց լուրջ խնդիրների հետ ու կուզեմ, որ ինչ-որ մի բան լավանա իրանց կյանքում։ Հասարակության մեջ նամանավանդ երիտասարդության մեջ մի տեսակ, նույնիսկ սենց կարելի ասել մոդայի կդառել, դա չգիտեմ ինչի։ Ու մեկ էլ պատճառներից մեկը, որից ես տեղյակ եմ, դրանք պատճառելը հիմա դառելա շատ հեշտ։ Մենք հիմա ամեն ինչ բարդում ենք նաև հասարակության տարածման այս հեշտ վաճառքների եւ այլն այսպիսի բաների վրա, բայց մոռանում ենք ամենակարևոր հոգեբանական կենտրոնը, գուցե նաև այստեղ ծնողների, ծնող երեխա հարաբերությունների կամ շատ ավել կամ շատ պակաս սեր տալու հետևանք է, որը որ նաև այսօր մեր հասարակությունից կարելի ասել բացակայում է, տարբեր հարթակներում գտնվող ծնողները ընկնում են աշխատանքի հետևից, բոլորս տենչում ենք լավ ապրելու եւ մոռանում ենք մեր երեխաներին տալ ամենակարևորը՝ սերը, եւ դրա հետևանքով ծնվում է անտարբերություն մեր ընտանիքներում։ Անտարբերության հետևանքով երեխաները իրենց հետաքրքրությունը գտնում են նաև այն աղբի մեջ, որը որ այսօր շատ հեշտ կլանում է։ Ինչու է թմրամոլությունը ավելի արագ տարածվում երիտասարդների շրջանում։ Դա պայմանավորված է նրանով, որ թմրամիջոցներից մարդը ավելի արագ է ընկնում կախվածության մեջ, մի քանի օրը բավարար է, իսկ օրինակ ալկոհոլից կախվածություն ձեռք բերելու համար տարիներ են պետք։ Նաև համացանցն է հիմա նպաստում թմրամիջոցների տարածմանը։ 2022 թվականին քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում ստեղծվել է համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի բաժին։ Դրա շնորհիվ 2023 թվականի միայն առաջին 2 ամսում հայտնաբերվել է Telegram-յան 143 ալիք, որոնք թմրամիջոցներ են իրացրել։ Իսկ ինչքանը դեռ չի հայտնաբերվել։ Պատկերացնում եք, որ Հայաստանում կան արդեն 15-16 տարեկան թմրամոլներ, ովքեր արդեն հաշվառված են, իսկ քանիսը դեռ չեն բացահայտվել։ Կյանքումս առաջին անգամ տեսա, թե ոնց կործանվեց 2 օգու կյանք։ Էսն տղենա Սեթոն։ Ու պատկերացնում դրան բռնել ենք, քանի մարդու կյանք ենք փրկել։ Թե այս ջահելները ձիբլի մեջ ինչ են գտել, որ սենց իրանց կյանքը կործանում են։ Մեր նպատակը այսօր վատբաներին ոչ թե վերջ դնելն է, այլ այս չափից ավելի ազատությունը ճիշտ կողմնորոշելն է մեր երեխաներին։ Ազատությունը թող լինի կրթության հանդեպ, շատ ավելի շատ լավ սովորելու հանդեպ, ազատությունը թող լինի ներքին ազատության, ներքին պայքարների, բայց աղբա զիբիլը վերացնելա պետք։ Ամեն ինչ սկսվում է աղբի այդ մեկ չափաբաժնից, որովհետև մեկ անգամ դա չի լինում։ Շատ անգամներ կլինեն, դակարդը շելխ կոցով կփակվի և զոհը կմնա ներսում, կորցնելով ամեն ինչ՝ հիշողությունը, ինքնագնահատականը, մարդկային կերպարը, վերջապես կյանքը։ Կախվածություն բազմասերանոց դրաման, որի ստեղծման աշխատանքներում Շանթ հեռուստաընկերությունը ակտիվորեն համագործակցում է ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանումների հետ, դիտեք նոյեմբերի 16-ից սկսած, յուրաքանչյուր 2 շաբթից ուշպատ։ Արտակ Հովանեսյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Այսքան այժմ մեր հաջորդ թողարկումը ժամը 15-ին է առայժմ։